Բալակ աչառ Սպահանա թագավոր աղքատանոց եմ իբաց Էսաց հուր տղան Ես կմեռնեմ խիրատ էլեմ կբանցցիս Խեր մեռավ տղեն էլեմ բանցցուց Օրին մեկ դավրիշըմ եկավանդե Հուսկըմ տվն ծեր Հուսկըն իթալ Կինաց տան վիրան քունջ Ասն դավրիշ ինչու ուսկն գթալիս Էսաց մեկ ուսկն էլ խերատ կիլնը Խապար տվն թակավուրըն ասացն դավրիշըմ կա անտե ուսկըմ տվնք ծեր ուսկն իթալ Թակավուր էսաց կանչըցը կնդավրիշ թգա աստե խեմ ինչ մարդի Կանչըցն Դավրեշ գինաց մա թակավուր, թակավուր եսաց, դավրեշ բաբա, դու իմ խերատ չես ընդունիր, իմ ուսկն թլիրիս, դավրեշ եսաց, թակավուր ապրած կաս, դուն թակավուր, ամոտ չի մեկ ուսկով կսս խերատ գինըմ, մե աղջիկըմ կո բասրայու տաշտ, բերդըմ շինիրի անտե, կարսուն պենջերե թուղիրի, ամեն պենջերից չավրեմ կգատակ, ամեն չավրը ճուտ կարսուն քիսա, դուն թագավուր, մեկ ուսկով խերատ գինս, թագավուր եսաց, ես դավրշ պրնեք մինչի վիսկամ, կգամ թա աղուրդ իլավ աս դավրշ չրախ գինըմ, թա սուտ իլավ դավրշը վս կզարկիմ, դավրշ պրնցն, Հակավուր յուր շուրիր խակավ, հուր ճակիր կապեց, ծն խիծավ, ղայպըմ ուսկը իթալ ծի ու կամակ, կինաց, ու ընցկուն կան իրի, բասրայու տաշ չգտնավ, էդ ղայպեմ ուսկըն կիրավ չգնտավ, հուր ճակիր ծախըց կիրավ չգնտավ, հուր ծնել ծախըց կիրավ էլըմ չգնտավ. Հակավուր եսաց, հեյվախ, հիսին չիր իրի, դավրիշիմ խուսքով իմ թակավորութենիցն էլ իլա, բանցր կարըմ ադա տեղներ, եսաց, տելըմ ադա կարի կլող ազի թլիմ տակ մերնիմ, դավրիշը խուսքով ընկիրիմ աշխար կան կգամ, թակավոր գինաց կարի կլող հետ կդառնա, խուգն քաղցրի, Մեկ խովիվըմ անուտի մասնստաց գիլնը, խովվ կանչից, աղիկ կտրջ ջհել, ինչ կենը սատտե, հերի տիսնան կու դարդ, ինչի ասկի կարվը թլիստակ։ Հակավուր գինաց խովվում ու, եսաց, իս հիտիվ բասրայու դաշտ ընկան կգամ, չը գնտնա, ղայպեմ ուսկը կիրա, չը գտնա, ճակիր ծախիցը կիրա, չը գտնա, Իմ ծն ծախըցը կիրա, շուրիր ծախըցը կիրա, չը գնտա, իսնել իմ դարպանած զիտը թլիմ տակ մերնի։ Եսաց կոտունակոլ չելնը, կելնս ասկրը վերին բասրայու դաշտ կտիսնս։ Թակավոր գինած կրը կլող, տիսավ բասրա, բասրայու դաշտ, տիսավ բերդըմ շինի, բրջիր իլի վալակ։ Հակավուրնի իչավ գինաց, գինաց հերջիվ տսավ աղուրդ, կարսում պենջերի թղիրի հերջը, որ պենջերըն գինաց, չավրեն վիրուծ իկավ տակ, իբաց ամին չավրը ճուտ կարսում քիսա։ Թակավուր գինաց ներս մտավ, ութ օր մնաց ատտե, երկու դան, իրեք դան կուտեր կնստր անդե, օրեն մեկ Անուխատամուջ եսաց, հիսկ ուզըմ կուխանըմ տիսնամ, ետ խատամնել մեկ շամար իզարտաղը իրես, եսաց ինչ գործունիս իմ խանումի խիտ, դու ծարավ չս, անուտ չս, բոբիկ տգլուս չս, հել ինչ գործունս իմ խանումուջ խետ։ Գինաց խանումուջ եսաց, մեկ մարդ ու թորկա իկի աստե, կուտը կխմը, Ասոր եսաց հիսկ ուզըմ կուխանըմ տիսնամ, իսնել մեկ շամար զարգիրիմ։ Հանում եսաց դի էլ պուշտ, դու ընչի զարգիցր։
Հան մարդնել կլնմ է բան կասը։ Կանչի, կանչի թգա աստե։ Խատամ կինաց կանչի, էրի խանումուչ մոտ։ Խանումուչն էլ ականչ կալա էրին, ասացն, քու պազրկան իրի։ Պազրկանն էլ իրի խանումուչ մոտ նստավ։ Պազրկան կասը խանում, իրի խենքի ինչ արիր։ Պազրկան ասաց, քարսուն ըխտաբեր մալ կիրա, պամ չխասկացա։ Ամին ուրբաթ օր, սահատ խնգն, բալակ աչառ տխիցնը, տգա մաչ երկինք, մաչ գետինք ինի կգա, հուր խոր խաս բաղչեն կնստը, կկլպլթա, երկու չուպուխչի կգան, ատտե մեկն անթիվ կկայնը, մեկ անթիվ, կալոն ան մեկ կլցնը, կխմը, մեկն էլ ան մեկ կլցնը, դեմ վի կկանգնը, թուրըմ կզանի մեկ անու վս, մեկ անու երկուսն էլ կսպանը, բալակ աչառ կխիցնը, մաչ երկինք, մաչ գետինք ինի կերթա, հատ մարդու չխուսը, չտա չառնը։ Ադ աղջկն էլ, ադամարդուն էսաց, ագախար իմ պազրկան ինչ էսաց, անմարդ ինչ կասի, չինա թագավուրու տղենի, հիս անմատնքնիր խատմա մեկու փուխիր ինք, անզիտ առնի, մկալ չմ գտի, ինչու խամար ըզի էլ չառնը, էսաց, թե դու կնացր չինա թագավուրու լաջու էութեն ըզի խամար պիրր, թե չպիրր, խուխու գնտնին անցակ գուգում իմ ձեռնեն չս ազատվը։ Այդ մարդ ասաց, կուզեմ քինե, խուրճեմ ուսկը, էրթա միտիվ։ Իլավ կինաց չինա թագավուրը քաղաք։ Ուրբաթ օր սահատ խնգին կնաց թագավուրը խաս բաղչե։ Տիսավ բալակ աչառ խիծի, մանջ երկինք, մանջ գետինք ինի կգա։ Իրի խաս բաղչեն նստավ, որ կլպլթաց, չուպուղջի մեկան թիվ տաթրավ, մեկան թիվ, կալոմն ան ըլից խմավ, մեկն էլ ան մեկ իլից խմավ, մեկն էլ դեմվի կանգնավ, երկուսն էլ սպանից, մանջ երկինք, մաչ գետինք ինի կինաց, խատ մարդու մնջ ետու մնջ առեց, էսաց բամ չխասկացա անոմոդեն, մնաց մեկ էլ ուրբաթ օր, էլի սահատ խնգին էլավ, հուր շուրիր իխան, դավրեշիմ շուր խագավ, դուֆըմ պռնից հուր ծեր, կինաց խասավ բաղչեն նստավ։ Տիսավ էլըմ բալակ աչառ խիծը, մանջ երկինք, մանջ գետին ինի հիրը, իրիա տեղ նստավ։ Ու էր նստավ կլպլթաց, չպխչի մեկան թիվ տաթրավ, մեկան թիվ, կալոմ մեկան իլից խմավ, թապիտու, մեկան իլից խմավ, թապիտու, դեմ վի կանգավ, երկուսն էլ սպանից, բալակ աչառ խիծավ կինաց, էստադավրիշ հնկավ հիտիվեն կանչից, յա հաճի, յա հու, յա հաճի, յա հու, դարձավ իրիշից հիտիվ, տսավ դավրիշում անու հիտիվեն կերթա, հուր չավրեն իթալ, դավրիշը չավրեն առած, էլըմ հիտիվ կինաց, կանչից յահաճի յահու, յահաճի յահու, իրիշից տսավ դավրիշ էլըմ հիտիվեն կերթա, իրիշից ուր վերա բանըմ չտսավ, հուր չեպկեն իխան իթալ, ըս չեպկեն առած, իտու անթը տակ, էլըմ ընկավ հիտևեն, յահաճի հահու, յահաճի, իրիշի ծուրի վիրա բանըմ չտիսավ, ալմաստ բուր խանչալ ուր մեջ կներ, քեշից իթալ, ալմաստ բուր խանչալն էլ առած, իտու անթը տակ, իտևեն էլըմ յահաճի յա ձեն տվեց, տաթրավ, էսաց կգա կլող սորդուն սրպիմ անուվս, իս իմ չավրեն թլցի քարսուն քիսա անու կիննի, չեպկեն թլցի քարիր քիսա, անու ալմաստ բուր խանչալ թլցի, չինա թագավուրը քաղքի կինի, թի անտանր խուցուտ վր, ինչ խլսներ էլըմ թգեր, էդ դավրեշն էլ ասաց,
Իսկ ու քաստար է բախտ, ինչ մանչ քու սրտըն դու կսիրիս, ըզը տանես քու կոնախ։ Հեսաց, դու չը տվեր իմ քաստարը բախտ, քիտը սպաններ։ Լե դու տվեր քաստարը բախտ, ասկի չեմ սպանը։ Հեսաց, իսկ երթամ իմ հետևին էրի։ Կինաց տսավ բերթը մշինի։ Սարեն մանչ վարքարը գլխում, տսավ ադաբալակ աճար ինչ խիզիրեր, կապըց սանվի, խուրձըմ կարմաշո պետ առըց, բիրը կզարկը։ Ադալասըց, մեղքի, մզարկի, աստուծո սիրունելն է, մզարկը։ Կզարկիմ, չզարկիմ, դու ինչ կուրծ ունիս խիտ։ Անց կուն իզար, կաշին վուրնից վե իպի վե։ Թուղի դու կացն տուն։ Վլացվան, խացտերին անտեք իրան։ Դավրիշ եսաց, դու քու քասարը բախտ, դու քու կասան զխամար ինիս։ Եսաց, վալա դու չտվր քասարը բախտ, իս թուրըմ զանի քու կլող ենա պանճարեն ինի էրթեր դուս։ Տվր քասարը բախտ ազատար, եսաց, իս էլ թակավուրը տղայր, մարդ ուներ, հերկվնից կնստեր, օրեն մեկ հիրիկուն, քունս տարավ։ Իսն էլ իմ մարդիրուն ասացը, ասոր քունս կտանը, էլեցեք գնացեք իմ խորմոտ նստեցեք։ Մարդիր էլան, գինացըն, քունս չտարեց։ Մեկն էլ տսա, դուր բացվավ։ Փարիմ երկու չանկի, փարիմ երկու չանկի, երկու չալղջի, երկու ուսկը սանտալ աթոր։ Ուսկ աթոր մեկիս նստա մեկ փարին։ Մենք ձեր թլցնք իրար թիվ, իմ հաշ կացը, իս ընկիր իմ ատտե։ Մեկն էլ տսա, մարդ չկա։ Վուվզը ըրաստ գեր, կզարներ կսպաներ։ Դավար գեր, ուչխար գեր, մարդ գեր կզաներ։ Օրեն մեկ ասացեն, թագավոր ապրաս կինաս, ես վլան սարը մեջ մարդ կա, անտե ծուրկը սաղացց է, քու տղեն տանես անտե սաղանամ։ Իմ խեր ըզի իլավ, առըց, տարըց անտե իթուղ, տարցավ իրի, որ տարցավ իրի, իս մեկ ամսում չապ մնացը ատտե, քի չմ աղեկացը։ Օրեն մեկ տսա, խալավուր գինաց ծովու բիրան, մեկ պարավըմ առեց իպի։ Զիեսաց, քի մեր մին պիրի։ Իս ասացը, պիրիրիս պարով իս պիրի, խած կիրակուլ կեպը մի շուրիր կլվա կկարը։ Մնաց մինչև հիրիկվան, խալավուր զը եսաց, մինչև ասոր իս դու մնակ էր, մեկ հոդեմ կքներ, ասոր դու գինաճուկ հոդեմ։ Կնացի նստա, կալոմ լծի խմա, մեկ էլ լծի խմա, քունս չտարեց։ Իս ասացը, դերթամ իրիշիմ խալավուր պարավ ինչ կինին։ Կինացը տրան ծակտիր ինի, իրիշիցը ներս, դիսա խալավուր կապըմ իցկի պարվուվս, քեշից տարս դես, իբի դեն, ասպարավ խեղտից իթալ անտե։ Պարկըմ կա, էդապատեն կախիր։ Պարկ իրի վե, երկու պարակ օծ միջեն իխան, իթուղ ատապարավի ճանդակը վրեն։ Հատպարվու էրուն ծծծցըն, ամեն մեկ խաստացան հելան քանցուն։ Իբի օծերու բուջ կապեց հարքեն, հերջիվ ամեն օծու իրիկ չանախ իրի վար մե մեկը։ Հատ էրուն անունց բերնեն թապավ։ Չանախքիր երկու ծակից իրիքըն կայնավ։ Բերըց ադա արուն իրից մեկ կթուացըմ, իրի ըրավը վերին։ Ադոցեր թամիզըմ վլաց, էրը միդի պարկ վե, բիրան կապեց, կախըց պատեն։ Լվացվավ, խաց կիրավ, պարկավ անտե քինավ։ Հիսն էլ դարձա էկը իմ տեղ, ալքունս կտանը, չքնա մինչև առավոտ։ Առավոտ էլա,
Եկը մա խալավուր, խալավուր եսաց, կումիր մերը, իս ասըցը, մերը աստվածի դու աստված տարավ, խալավուր եսաց, իս պարավ կարնըմ կթլիմ ծուվ, դու պլավ կենս, եղնել կո ռավը վրեն, կպիրս լծիս վերեն կուտիս, մինչիվ իս կգամ, իսնել պիրը պլավ իպիցը, տրը կասեն անժուր կիրա, քիչ մել դրը կասեն, էդ զեխիր պիրի լծի վերեն, կտել մեջ տնկիցը, մինչիվ խալավուր իրի, իրի եսաց, պլավի պիրս, ասըցը, իպիրըմ, իզնել լծիրիմ, կիրիրիմ, հալակես մնացիրա աստե, խալավուրներ կասը, է խամ չկա մեջ, անու խամար չմերով, կինաս նստավ կասը վերեն, կտել եմ ինչ գիրավ, չուրցավ հուր տեղ, իսնել էլա ադապզդի տուր պացերի, տսա բան չկեր անտե, մեկ քանըմ խատ գիրք կեր, մեկ պզդիկ գիրքը մել ադագրքեր ու վրեն տրաց, ադապզդիկ գիրք արը կարթացը, վուր կարթացը, մեկն էլ տիսա, հարըն, երկու չանգըն, երկու չալղջըն, ուսկը աթոր խիտնիր եկան անտե, ուսկը աթոր իս նստավերեն, մեկ պարըն, ձերքեր թլցնք վուր մեկ ու թիվին, երկու չալղջըն զարկըն, երկու չանգըն խաղծըն, մինչիվ առավուտ, ինչ ժամանակ գիրք կարթեր, էլըմ կգեր, հորեն մեկ, տսա իմ խոր կամին իկավ, անտե կայավ, իմ խեր կամուս դուս էլավ իրի իմ մոտ, եսաց, այ բրդի սաղացերիս, հիսնել ասըցը, հիս սաղացեր իմ խալավուր մերերի, իմ խերն էլ եսաց, ճեհնեմ, դու սաղացիրիս թո խալավուր մերնը, մինք էլ իլանք, եկանք նստանք կամին, կամին թուղի դու, եկանք ծովուծ դու սելանք, հիս իմ խուր ասըցը, դու գինացեք, հիս քիչըմ լուղանամ կամ ծիկը խասնիմ, անուանք գինացըն, հիս իմ խալավքիր խանը, տրը անտե, իմ կիրկ բրնըցը իմ ծեր, մտա մանչ ծովուն կլուղ կաներ, մեկն էլ տսա, մեկ մարդըմ եկավ անտե, եսաց, այ մարդ, դու կու խալավքիրու մոտեն չս վախինա, կու կրկու մոտեն կվախինաս, կու գիրկ դիվր խալավքիրուն, մտի ծուվ լուղացը հիլի դուս, կու խալավքիր խակը, կու գիրկ դի կու ծուծ կնա, իսնել ասըցը անու խոսքնի, դրե իմ գիրկ խալավքիրու վրեն, մտա ծուվ կլուղաներ, մեկն էլ տսա, ազգիրկ առած, հայվար ծովուն կինած, ճրս դուս էլա, իմ խալավքիր խագա, ալ իմ խոր կաղակ չգացը, իկա աստե, բերթմ աստե շինիրիմ, նստիրիմինի, ինչիսի կերեր աստե, մինչև աս օրիս մարդուխի չեր խուսը, եսաց, ասա բալակ աչառ կտիսնաս, հանպարու խուրուղ պիրնի, երկու խուսկ անգրքից միտս մնացիրի, մեկ անգը կարդամ անու, աներկու չուպուղջին ինչ կգան անու աղբրքերնին, իսնել իմ դարտանած կզարկիմ կսպանիմ, ինչ կկարդամ էլեմ կգան, ամեն ուրպատ օր իմ խուր խազ պաղջեն մտս կինը, իսնել կերթամ անտե, երկու սահատվան չանք կմնամ անտե, կլնիմ կամ, եսաս դավրշին, իս գտիմ բասրայու տաշտը աղջիքն ես գիղրկը աստե, անցկուն մարդ խրկից աստե, մարդ միմի հույություն չարըց, դու եկր առր, կինա, կինա եսա, կանզի մեր, կանզի կուր կենազի, իսկի չեմ արնը, ուվ կարնը ար, խիրըքի անմալ խարջի զիապով, կի չեմ արնը, էդ դավրեշն էլ եսաց, ծիմ տուզը,
Ղեպեմ էլ ուսկը դու, իստ իր թամ գիրքը հիտիվ գիրք բիրիմ։ Ադելեսաց, հայ դարվիշ բաբա, կուրս չունիս, դու չս կերի բիրի, կինա խատքու պանին։ Դարվիշ էսաց, չէ, տտաս իս իր թամ իտևեն։ Էսաց, տամ տարքի խամակի։ Դարվիշն էլ իլավ ծն խիծավ, Ղեպեմ ուսկը իթալ հուր քամակ, ծնքը շից կինած 140 ավուր ճամբախ, մեկ էրկր տուս ընկավ։ Ատե շենլըք չկեր, քանց ճաղած ավիլ պանըմ չկեր, մեկ երկու իրիկ ճաղած կնցավ, մեկն էլ տսավ, ճաղցպան կանչից էսաց, սպանա թակավուրու տղա, դուր կերթաս։ Հանտեց ըն կայնացծոց, մտածից էսաց, ասիկիս 40 ավուր ճամբախ իկիրիմ, ասա ճաղցպան, ինչ գիտը, իս սպահանա թակավուրը տղենի։ Ճաղցպան էսաց, ինչ կմտածիս, դարձ է էսա տեղ, ատակուրծ ինչ դու իտևեն կերթաս, իշ չլիմ դու չս կերի բիրի։ Էսաց, հապա իսկի չմ ճանչնա, դու ըզի կճանչնաս։ Դարձավ, եկավ մատ ճաղցպան։ Ճաղցպան էսաց, մինք խրիշտակնիր ինք, իրիքոր քու խուրդ խայրաթի մնացիր իմ։ Քու խուր խոգնել իս իմ առը, քու խեր շատ աղեք խեր կեներ, իս անու խաթրը խամար տշանց տտամ, իրթաս անկիրք բիրիս։ Իս կտիմ, դու անկիրքն իտևեն կանկգաս, իս չլեմ դու չս կերի։ Կերթաս Ստամբուլ, դուս կլնես կերթաս Էյուպ, դուր կպանան, երկու դարվիշ կա անտե, դու երսքի կտած վար աջ թիվին, տրանի տևին, մինչիվ սահատ խնգին։ Կսս, դարվիշ բաբանք տիր, դու ընչի չկ խուսը։ Անունք էլ կասըն, սարեն տու կգաս, ծորեն տու կգաս, աշխարեն տու կգաս, խուսք քունի, մինք ինչ տխուսնք։ Դուն էլ էսա, ազի թու խուսք չկա, իմ խուսք ենի, ծի թակավուր իմ ծեն լսեր, ին նոր, ին ամս, ին սահատ, ին տաղը գա լմաներ, աստված անուտը տեր տղեմ։ Թակավուրն էլ անժամանակ գուգա տրան վերեն ականջ կենը, կտարնա կերթա, տղեմ ադա թակավուրն տիլնը, ըն սահատն մեջ էլ աղջիկըմ չիչանց թակավուրն տլնը, ադ աղջըկ ադ տղեն տսրվին իրարու վերեն։ Ադ տղեն ինչ կմիծանա, դու էլ թակավուրն էսա, թակավուր, քու տղըն կասս, ան աղջըկ ինչ կգա քու տղը մոտ, ասը թը չգա քու մոտ։ Աղջըկ ասը, վրը չս թուղնը կամ քու մոտ, տղեն էլ թսը, դու կուաղիկ։ Աղջիկ տսը, մինք ինչ ինք կողցը, տղեն թղսը, դու մի գիրքիկ կողցը։ Ան աղջըկ անգիրք տպիրի, մարջը կերի բիրի։ Էսաց, արնա կանանչ վարուց, բրնը կուծեր, քանի մի էրկրնիս, մարդքի թախլմիշ չելնը, ինչ մի էրկրեն տուս կլլս, կանանչ վարուց կուծեր կչուրնա, թալ։ Ադալ էլավ, կանանչ վարուց բրնը ծուրծեր, կինած անունց էրկրեն ինչ տուս էլավ, կանանչ վարուց ծեր չուրցավ։ Վարուց էթալ, կինած Ստամբուլ տուսիլավ, կինած Էյուպ, դուր էպած մտավ նիրս, տսավ աղուրդ երկու դավրիշ կան անտե, վարաչ թիվին, զինքի տու տրան հետևեն մինչև սահատ խնգին։ Էսաց, դարվիշ բաբանք տիր, ընչու չեք խուսը։ Դարվիշները ասըն, աշխերքեն տու կգաս, սարեն ծուրեն տու կգաս, ուսկ քունի։ Թակավուրդ էլ իմացի, մեկ կարիպ դարվիշըմ իկի, էսաց, վազիր իլի էրթանգ մատան դարվիշ, խենք ինչ կսը։ Անունք եկան խասան տրան վերեն։ Դավրիշն էլ էսաց ան դարվիշներուն, ձթու խոսք չկա, ազդի մեկ խուսք կա, աստված տեր, ձթակավուր իմ ծեն լսեր,
ինչ ին օր, ին ամս, ին սահատ, ին տագղալը մաներ, աստված անուտը տեր տղեմ։ Թագավոր լսավ ասաց, «Վազիր, դառնանք երթանք»։ Դարձան կինացին, չմտան ներս։ Երկու մարդու ասաց, «Լուսուն կերթըք, Էյուբ կերթըք, կմտիկ ներս, մեկ կարիպ տարվիշմ կա անտե, կպռնեք, զի խամար կպիրեք»։ Հարավուտուն երկու մարդ եկան, մտան ներս, դարվիշ բռնցն ասացն, «Արի կինանք»։ Ասաց, «Է թագավորը ի՞նչ տեն է, ի՞նչ գործունին թագավորը խիտ»։ «Չէ, ասքի ուզիրը տգաս երթանք»։ Առն տարն թագավորը մոտ։ Թագավորը ասաց, «Դարվիշ բաբա, դու հիրիկուն ի՞նչիս ասեմ»։ Ասաց, «Թագավոր ապրած կենա, իսկ բանըմ չմ ասա հիրիկուն»։ Ասաց, «Չէ, ասացր»։ Ասաց, «Իսկ բանըմ չմ ասա»։ «Մեկ խուսքըմ տվա»։ «Իսկ մտա Էյուբ»։ «Երկու դարվեշ կինանտե»։ «Մինչիվ սահատ խնգին չխուսամ»։ «Ասը դարվիշ բաբանք տիր, ընչու չխուսը»։ Հանունք էլ ասացն, «Հաշխրքեն տու կգաս, սարեն ծուրեն տու կգաս»։ «Խուսք քուննի»։ Իսն էլ ասացը, «Զի թագավոր իմ ծեն լսը»։ «Ինչ ին օր, ին նամիս, ին սահատ, ինը տագղա լմաներ, աստված անուտը տեր տղեմ»։ «Իսն ամեկ խոսքն իմ տվը»։ Թագավոր էլա, «Անցկուն ծիրիր, քի տեղինի դարձի»։ Ասաց, «Դարվիշ, նուր ըզը տղալն է»։ Դարվիշն էլ ասաց, «Է աստված տտա»։ Թագավորն էլ ասաց, «Դեկած աստ է, թե տղա էլավ թագավորություն ուզիս, ինչ ուզիս իստամքի»։ Դարվիշն էլ մնաց աստ է, մինչև ժամանակ իրի, «Աստված իտու մեկ զավակը»։ Թագավոր ասաց, «Դարվիշ բաբա, դու քո թեթերեք երա, իսիմ կես թագավորութեն տամքի»։ Դարվիշ ասաց, «Թագավոր ապրած, դու չս կերի իմ խնդիր կատարը»։ Ասաց, «Հիշ չկատարիմ, էլ ո՞վ քո խնդիրք տկատարը»։ Ասաց, «Իմ խնդիրք քու տղեն տկատարը, դու չս կերի»։ «Թկենա իմ տղեն, մի ծանակ կատարը»։ Ես սահատին ինչ տղեն իլավ, չի չանց թագավորն էլ մեկ աղջկ իլավ։ Տղեն աղջկ սիրվան իրարու վերեն։ Մեկ ժամանակն վերեն ընցավ, դարվիշ ասաց, «Թագավոր ապրած կենաս, մեկ աղջիկ չկա քու տղի մոտ»։ Ասաց, «Կգա»։ Ասաց, «Կերթաս, քու տղան կսիս, հիրկուն ինչ կգա, տղեն չթղնը գա հուր մոտ»։ Անկսը, «Վրե չս թղնը կամ քու մոտ»։ Տղեն թը ըսը, «Կուաղիկ»։ Անտսը, «Ինչիկ կողծը»։ Տղեն թսը, «Մի կիրք կողացրիկ»։ Թագավոր էլավ կինաս տղը մոտ, ասաց, «Աղջիկ հիրկուն իբի մա տղեն, կիրք իբի բուլոր տղըն, տկախվեր վզեն, տղեն դմշկուլըմ իտու»։ Աղջիկ տպավ կետին։ Աղջիկ ասաց, «Դու ընչու չս թղնը կամ մաքի»։ Տղեն ասաց, «Դու կու աղիկ»։ Ասաց, «Մենք ինչ ենք կողցը»։ Ասաց, «Մի կիրք կողցիրիկ»։ Աղջիկ դարձավ լալելեն տուն կինաց։ Թագավոր ասաց, «Աղջկ, վրե կլաս, քու սիրողնի մեռը»։ Ասաց, «Չէ, չմեռը, չէ թողի սերթանկանու մոտ»։ Հիսասը, «Հնչու չս թուղնը կամ քու մոտ»։ Զի ասաց, «Դու կողիկ»։ Հիսասը, «Մինք ինչ ինք կողցը»։ Ասաց, «Մի կիրք կողցիրիկ»։ Չիչանց թագավորն էլ ջարի դու կանչիլ, ինչքան մարդ կեր անու, ամեն ժողվի տիբի։ Ասաց, «Ով նա կիրքը սալախ կտեք, էրթակը բիրը, իսիմ կես թագավորութեն տամ անու»։ Մարդ սալախ չի տու։ Թագավոր ասաց, «Էլ մարդ մնացը չեք աստե»։ Ասացն,
պարվու տղեն մնացը, չեկը։ Թակավուրն է լսած. Կանչըցըք, անտղեն կա։ Տղեն պիրան, թակավուր է լսած. Տղա, գիտիմ կողացած պիրածս, դու սալխ չսիտա։ Լսած. Սալխ կտամ, ամա շատ հեռու տեղի, կոյոտ ծովու կղզին։ Դու կարողի սերթաս պիրիս, իմ կես թակավորություն տտամքի։ Եսած, երկու ծկան ականչ, ձի խամար, պերեք, մեկ էլ ծիում պոչ։ Երկու ծկան ականչ պիրան, ադա ծկան ականչքիր կապեց իթալվար ծուվում։ Ադա ծիու պոչն էլ իբի մազեր իտու տուս։ Տակ-տակ մազիր կապեց հիրար, ան մեկ կլոխն էլ կպրից նստավ ծկան ականչքիրու մեջ։ Գնաց յոթ ծուվու կղզին տուսելավ։ Ադակիր քնել, վար մարմար քարինի։ Իրիկ մարդ, ամին մեկ կացն մը ուրին ստեր պրնած, գիրքը վրեն կայնած։ Սեհրի, ու ծերտա գիրք, տզարկըն գլխավրեն կսպանըն։ Ադ մարդն էլ ադացիու մաս կախիտու, գինած գրքը վերեն։ Ադակուպր կպավզ գիրք, ազմաս քեշից գիրք խիտ իրի։ Կացինքն էլ թպ թպ վար մարմար քարն զարկն։ Սեհրի էր, պատլավ։ Ադմարդ էլ ազգիրկ առած, իբի իդու չիչանց թակավուրըն։ Չիչանց թակավուրն էլ հուրկես թակավորություն իդու ադամարդուն։ Ազգիրկ իդու զախչիկ։ Աղջիկն էլ ազգիրկ առած, իբի իդու ըստղըն։ Տղեն էլ ազգիրկ իբի իդու ըսխեր։ Խեներ ազգիրք տարավ իտու դարվիշին։ Էսած, դարվշ, քու խնդիրը նա էր։ Դարվիշն էլ էսած, խա։ Թակավուրն էլ էսած, հադիկ ոչ բանըմ չէ, խնդիր կերա կատարիմ։ Դարվիշ էսած, ազիթու խնդիրք չկա, իմ խնդիրք նա գիրքն էր։ Սիմ կտաս ազի, ղեպեմ ուսկը, իսկ էր թամ։ Թակավուր զիմ, ղեպեմ ուսկը իտու։ Դավրիշ ձին խեցավ, ղաստ էրավ, չինա թակավուրը քաղակ իրի, չինա թակավուրը քաղակ տուս էլավ։ Ուրբաթ օր սահատ խնգին էլըմ գինաս թակավուրու խաս պաղչեն նստավ։ Տեսավ պալակ աչարխիցի, էլըմ եկավ, էջավ, կլպլթաց, չպղջի մեկանթիվ, մեկանթիվ տաթրան։ Ամեն մեկ կալոն լցն խմավ, դեմ վի կանգնավ, երկուսն էլ սպանց, պալակաճարխիցավ դարձավ կինաց, դարվիշն էլ իտիվեն կինաց, տիսավ ուր դարվիշիկավ, էսաց հիմ դավրիշ անութացը, էլը մեկավ, դարվիշն իտիվեն կինաց խասավ բերդ, տիսավ էլը պալակ աչար կապըց սուն վի, ա ընցկունի զար կաշն ու տնվի խինի վե։ Վլացվավ, կացն տուն, խաց տրըն կիրան։ Դարվիշն էլ ինչ գիրք տրը անթտակ, անթտակեն չհան է դուս։ Գիրք ծուցեն էխան, իդու ինի։ Են էլ դարվիշի վուտ կզվավ պագնից, էսաց դարվիշ, դու մտի կերա, ես կարդամ, դու կտիսնաս։ Կարդաց ազգիրք, պարին երկու չանկին, երկու չալղը ջին, երկու ուսկը աթոր խիտքիր, տուր բացըն եկն անտե։ Ուսկը աթոր պարին նստավ, մեկ ինք նստավ վերեն, ձերնիր թլցըն հիրարու թիվի վերեն, երկու չալղը ջին զարկըն, երկու չանկըն խաղծըն։ Դավրեշը հաշ գնաց ընկավ անտե։ Էլավ ջուրի թալ հերես սերտ մաժեց, հաշ եկավ վերին։ Էլավ նստավ։ Էսաց դարվիշ, ար էսա մատնիկ, ան աղջկա մատնիկնի, խատմե մեկը միկ մատնիկներ փուխիրին։ Աս մատնիկ կուտաս, անու կասս, թաչս հավատա ասալ անու մատնիկնի։ Կասս
Իսան չմ արնը, վուվ կարնը թը արնը, աստված անու խացտա։ Կասի, դարվիշ, կու խնդիր կներա, իս կատարիմ, իս ծուրներ ըզի ազատըցր, իմ խուր կաղակ անտերեր, տերեր։ Իմ խնդիրք չկա, իմ խնդիրք ենա մատնիքնի։ Դարվիշ մատնիք առած, ծին խիծավ, իրի բասրայու դաշտ աղջկան մոտ։ Մատնիք իտուզ աղջիկ, էսաց, անկասը, վուվ կարնը թղարնը, անց իմ մեր, կանց իմ քուր կենա ըզձի։ Աղջիկն էլ էսաց, վուվ տարնըմ, ըսքի տարնըմ, անել էսաց, խա։ Էսաց, աստեք ինանք թա երթան քուխուր քաղակ։ Էսաց, իս պահանա թագավուրն իմ, խիրաթի տեր իմ, իս տերթամ։ Էսաց, իլի մալ ապրանք պարնանք երթանք։ Էլան, մալ ապրանք պարցան գացըն։ Հալան դարվիշ բռնացի, ըզ դարվիշ թուղիտու, էրավ հուր վազիր։